սեպտեմբերի 1-ին Արցախի հանրապետության հրչակման 25-րդ տարեդարձից մեկ օր առաջ Հայաստանի հանրապետության քնչական կոմիտեն հաղորդագրություն տարածեց, որ Արցախի հերոս Արթուր Աղաբեկյանին մեղադրանքի առաջադրվել այն բանի համար, որ նա լինելով մարտի հիմնադրամի հոկաբարձությունների խորհրդի նախագահ, հիմնադրամի միջոցներն առանձին դեպքերում ծախսվել են կանոնադրությամբ սահմանված նպատակներին ու խնդիներին հակառակ։ Ժողովուրդը ռաթերթի տեղեկացուներով սկզբում իրավապահները փորձել են Արթուր Աղաբեկյանի անունը կապել գեներ հայտնաբերելու նպատակով խոզարկությունը իրականացվել անգամ Աղաբեկյանին պատկանող ընկերություններում։ Ուսա այն դեպքում, երբ Աղաբեկյանն ու Գրիգորյանը 2015 թվականից իվեր միمیانց հետ չեն շփվում։ Ավելին, Աղաբեկյանի տանը որևէ տուշոնկա զուշոնկա չհայտնաբերուց հետո որոշել են ամեն դեպքում նրա դեմ մի բան գտնել ու հիշել են Երևանի ավականո լույս դաշինքի տեխնացու Անայդ Բախշանին, որը տարիներ շարունակ սեվերված հայտարարությունները արել մարտի քիմնադรามում իր կարծիքով տեղի ունեցած ճարաշահումների մասին եւ ըստ էության պատրաստեց цаծպայի իրավապահներին անարժեշտ ցուցմունքներ տալ։ Ու երբ իրավապահներին անարժեշտ եղապկրքին Արթուր Աղաբեկյանի մասին հաղորդում տալ, Անայդ Բախշանը չվարանեց եւ կրկին գրեց. Այսպիսով, դիմում գրեց։ Այս պիսով դիմումը ունեցա այն ընթացքը, ինչին ականատես ենք լինում այս օրերին։ Բախշանի երազանքը կատարվեց, Արթուր Աղաբեկյանին մեղադրանք առաջադրվեց, բայց նա նկատմամբ խախանման միջոց են դրվել երկրից ստորագությամբ չհեռանալու մասին։ Այս իրավիճակում զարմանալի է հայ հեղափոխական դաշնակցության պահվածքը, որը կատար ինչը չէ կարող ասել Արցախի իշխանության մասին, որոնք հրաπαրակավ հայտարարում են, որ Արթուր Աղաբեկյանը այդ անձը չէ, որ կարող էր բաթումներ ցулտել եւ որ մինչե վերջ իրենք պաշտպանելու են նրան։ Ժողովուրդը ողդաթերթի եւս հետամուտ կլինի այս գործին, որպիսի փաստական հանգամանքներով Արրածիկայում հնարավորություն ունենանք պայթեցնելու քնչական կոմիտեի կողմից փճված փուչիկը գեներալի շուրջ։